компании «Ташир». Все грани бизнеса. Բնակարանու ավտոմեքենա աշխարհի չեմպիոն դառնալու դեպքում Վանաձորի քաղաքապետի սենսացիոն խոստումը, խոստումներ նաև Լոռումարս պետի կողմից Արթուր Նալբանդյանը ընդունել է Լոռեցի բազեականներին, և ՊԵԿ-ի ընկերությունը Վանաձորում այսօր հանդիսավոր բացել է մարզում առաջին խանութ սրահը. Մոլորակ լրատվական իր աշխատանքն է շարունակում մարզային ֆորտունա հեռուստաընկերության եթերում, ես Սարգիս Գոքորյանն եմ, բարև ձեզ. Գազի գնի սուբսիդավորման շուրջ բանակցությունները Ռուսաստանի հետ ավարտված են, և Հայաստանը հաստատ գումար կստանա կապույտ վառելիքի նոր գինը սուբսիդավորելու համար։ Այսօր կառավարության նիստից հետո, պատասխանելով լրագրողների հարցերին, նման հայտարարություն է արել էներգետիկայի և բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանը։ Մովսիսյանը, սակայն, հրաժարվել է մանրամասներ հրապարակել, թե ինչ գումարի մասին է խոսքը, այդ գումարը Հայաստանը որպես վարկե ստանալու, թե մեկ այլ տարբերակ։ Փոխարենը նախարարը խոստացել է առաջիկա օրերին հրապարակել բանակցությունների ամբողջական արդյունքները։ Ինչպես հայտնի է, հուլիսի 7-ից ուժի մեջ մտան գազի ու էլեկտրաէներգիայի նոր սակագները, և մասնավորապես բնակիչները պետք է 1 խորանարդ մետր գազի համար վճարեն 156 դրամ նախկին 132-ի փոխարեն։ Մինչդեռ սուբսիդավորման հարցում հստակություն չէր մտնում։ Կառավարության ներկայացուցիչները, այդ թվում վարչապետը, էներգետիկայի ու բնական պաշարների նախարարը, բազմիցս հայտարարել են, թե կառավարությունը միջոցներ է հատկացնելու գազի նոր գինը մոտ 30%-ով սուբսիդավորելու համար։ Այս մասին գրում է NewsAM-ը հղում անելով Ազատություն ռադիոկայանին։ Շարունակում ենք թողարկումը ծաղկաձորում լավ արդյունքներ գրանցած Լոռեցի բազայականներին մոլորակ լրատվականը անդրադարձել է բոլորովին վերջերս։ Այսօր էլ վերջիններիս ընդունել է Լոռումարս պետը։ Մարս պետ բազայականներ հանդիպման մանրամասները ներկայացնում է Լիաննա Մխիթարյանը։ Բազե համահայկական հավաքի մասնակիցները օրերս հաջողություններով վերադարձան Վանաձոր։ Այսօր արդեն հերթապաշտոնական շնորհավորանքներինն է։ Լոռումարս պետ Արթուր Նալբանդյանի հետ երիտասարդները քննարկում են այդ օրերին գրանցած ձեռքբերումները, կիսվում տպավորություններով։ Դրանց արժանի գնահատականն էլ չի ուշանում։ Մարզի ղեկավարի կարծիքն այս հարցում միանշանակ է։ Այսպիսի երիտասարդները պետք է մշտապես լինեն մարզային իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Մենք զգում ենք, որ եթե այսօր երիտասարդներին աշխատանքով չապահովեն, բնականաբար հնարավորություն ենք տալիս արտագաղթ ինչ-որ տոկոսով նորից ավելացնել։ Այս պարագայում ուզում եմ ձեզ վստահեցնել, որ երիտասարդության խնդիրները ամենօրյա մեր ուշադրության կենտրոնում են, այդ թվում է ձերը կլինի այսօր հետ, և ես ձեզ խնդրում եմ, որ ինչ ակտիվություն դրսևորել եք բազերում, նույն ակտիվությամբ նաև լինենք մեր մարզում։ Հաղթանակները թիմի յուրաքանչյուր անդամի պատասխանատվության զգացումի արդյունքն են։ Բազայականների ցուցաբերած հաջողությունները փաստելու եկան, որ երիտասարդների ընտրությունը ճիշտ է կատարվել։ 2002-ից Լոռումարզը իր ջոկատը ներկայացնում է բազայում։ Այդ ժամանակից ի վեր նման օրինակ հաջողություն մերոնք չէին ունեցել։ Այս տարի Լոռու ջոկատը ճանաչվեց լավագույնը։ Մարզպետ Նալբանդյանի ցանկությունն ու բարեմաղթանքը Լոռումարզի պատիվը բարձր պահած երիտասարդներին մեկն է, նույն ոգով ու ճանասիրությամբ մասնակցել մարզային հասարակական կյանքին։ Լիաննա Մխիթարյան, Արտակ Բրյուտյան, Մոլորակ։ Վանաձորի քաղաքապետն էլ ընդունել է վանաձորցի այն մարզիկներին, ովքեր վերջին շրջանում բարձր են պահել մարզի ու քաղաքի պատիվը։ Հանդիպումն առանձնացել է ոչ միայն նվերներով ու հետաքրքիր զրույցներով, այլև ուշագրավ խոստումով։ Սամվել Դարփինյանը մեքենա ու բնակարան է խոստանում աշխարհի չեմպիոնի տիտղոսը վանաձոր բերողներին։ Գոհար Մովսիսյանն է շարունակում թեման։ Մեր մարզիկների նվաճումները իրենցը լինելու ցած նաև բոլոր վանաձորցիներին ու լորեցիներին են։ Այս կարծիքին է Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Վերջինս այսօր հյուրընկալեց 27-րդ համաշխարհային ուսանողական խաղերի ոսկե մեդալակիր Տիգրան Կիրակոսյանին, ինչպես նաև Եվրոպայի երիտասարդների առաջնության 3-րդ մրցանակակիրներ Արեն Ալեքյանին և Շամիր Աթյանին։ Մարզիկների հետ էին նաև իրենց մարզիչները։ Մրցաշարերից մեր մարզիկները վերադարձել են գոհացուցիչ արդյունքներով, ինչի համար էլ թե իրենք և թե մարզիչները արժանացան քաղաքապետի
ուշադրությանն ու նվերներին։ Վանաձորի քաղաքապետը մարզիկներին խոստանում է ավտոմեքենա ու անգամ բնակարան բաղձալի հաղթանակը Վանաձոր բերելու համար։ Վերջինս նաև հիշեցնում է, որ աշխարհում մեզ ճանաչում են նաև սպորտում ունեցած հաջողություններով։ Ուստի պետք է լավ աշխատել և մշտապես բարձր պահել քաղաքի ու մարզի պատիվը։ Աշխարհի չեմպիոն դառնակ ինչ-որ աշխարհի չեմպիոնին վայելա, օլիմպիական չեմպիոն դառնակ, ինչ-որ քաղաքապետարանում մի լավ բան կա, որ կարող է քաղաքապետնանից ես համարով ես։ Երիտասարդ մարզիկներին մնում է չթուլացնել մարտական ոգին և պայքարել առաջիկայում աշխարհի չեմպիոնի կոչման արժանանալու համար։ Քաղաքապետ, մարզիկներ և մարզիչներ հանդիպումն ավարտվեց ջերմ մթնոլորտում, նաև ապագայի նկատմամբ մեծ հույսերով։ Մեքենա և բնակարան ձեռք բերելու հեռանկարը որքանով կոգևորի մարզիկներին, ցույց կտա ժամանակը։ Գոհար Մովսիսյան, Արթուր Մանուկյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա նորաբաց բեկո խանութ սրահի մասին Անահիտ Կարապետյանը ևս մասնակցել է բացմանը, ծանոթացել առաջարկներին ու անակնկալներին։ Հեքի հրապարակը մարդաշատ է, հավաքվելու առիթը բեկո ֆիրմային խանութ սրահի նոր մասնաճյուղի բացումն է։ Լոռեցիների առջև բեկոն իր դռները բացում է կենցաղային իրերի լայն և որակյալ տեսականիով։ 1996 թվականին բեկոն ներկայացավ առաջին խանութ սրահով և այս տարիների ընթացքում արդեն ձեռք է բերել գնորդների վստահությունը, Հայաստանում ստեղծելով իր խանութների ցանցը։ Մարզկենտրոն Վանաձորի նորաբաց մասնաճյուղի հանդիսավոր բացման անակնկալները քիչ չէին։ Ընկերությունը մշտապես հանդես է գալիս բարեգործություններով։ Այս մասնաճյուղի բացման անակնկալ նվերներ հանձնել վեցին Վանաձորի մանկատանը, տարեցների տանը և Վանաձորի թիվ 1 հատուկ դպրոցին։ Բեկո ընկերության ֆիրմային ապրանքատեսակները ընկերության գործադիր տնօրենը հանձնեց նշված կառույցների տնօրեններին։ Կրկին հավաստելով, որ բեկոն հավատարիմ է իր որդեգրած քաղաքականությանը, մասնաճյուղի բացման կապակցությամբ բեկոն իր հաճախորդներին առաջարկում է գործարանային գներ 25 անուն ապրանքատեսակների համար առաջիկա 3 օրերի ընթացքում։ Միշտ պետք է լինենք մեր հաճախորդների կողքին, օգնենք նրանց սպասարկման մեջ, որպեսզի ամեն ինչ շատ լավ լինի, բոլորը գոհ լինեն։ Հանդես ենք գալու նաև բարեգործական բազմաթիվ ծրագրերով ու դա շարունակական է լինելու։ Բեկո ընկերության գործադիր տնօրենն ավելացնում է նաև, որ փորձելու են պահել գնային ճկունությունը համատեղելով որակը։ Վանաձորի նորաբաց խանութ սրահում բեկոն առաջարկի կենցաղային ապրանքատեսակի լայն ընտրանի, հոստանում են նաև սպասարկման բարձր որակ։ Խանութն առաջարկում է ապարիկ վաճառք հենց տեղում, միայն անձնագրի և սոցքարտի առկայությամբ։ Ընկերության տնօրինությունը հավաստիացնում է, որ Վանաձորում ևս ամեն ինչ արվելու է հաճախորդների վստահությանն արժանանալու համար։ Մենք աշխատել ենք ամեն ինչ կազմակերպենք բարձր մակարդակով, թե ներքին և արտաքին հարթարանքը խանութ սրահի չի զիջում մայրաքաղաքի խանութ սրահներին, ինչպես նաև սպասարկումը մենք պետք է բարձր մակարդակով կազմակերպենք երաշխիքային հետ երաշխիքային, մի խոսքով գործելու է նույն մայրաքաղաքի խանութ սրահների մակարդակի խանութ սրահը։ Լոռեցիներն էլ իրենց հերթին շտապում են օգտվել զեղչերից, կատարելով գնումներ խանութ սրահի բացման առաջին օրը։ Մեծի լվացքի մեքենա, իհարկե մատչելի էր, 130 000 դրամ, բեկո ապրանքանիշի, ինձ շատ դուր եկավ այդ մեքենան, նորմալ գնով գնեցի, որովհետև ուրիշ տեղեր ավելի թանկ են։ Շատ ուրախ են, գները մատչելի է, ինձ թվում է մեր Վանաձորին հասանելի գներա։ Ընդհանուր խանթը շատ վրակով, շատ հաճելի։ Հարմար են, շատ տեսականին էլ գոհացուցիչ։ Այսպիսով բեկոն կրկին հիշեցնում է, որ լավագույն ընկերն է ձեր կենցաղում, արդեն նաև նոր հասցեում քաղաք Վանաձոր, Հեքի հրապարակ, Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մոլորակ։ Առաջարկում եմ ծանոթանալ միջազգային լրահոսին, հետո եղանակային կանխատեսումները կներկայացնի Էռնա Անտոնյանը, իսկ մենք կրկին կհանդիպենք մոլորակ լրատվականից անմիջապես հետո, սեպտեմբերի 7-ին կայանալիք խորովածի փառատոնի մասին զրուցելու եմ հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության նախագահ Սեթրակ Մամուլյանի հետ։ Չեխիայի նախագահ Միլոշ Զեմանը լուծարել է երկրի խորհրդարանը և հայտարարել արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման ամսաթիվը։ Այս մասին հաղորդել է պետության ղեկավարի Մամուլի Քարտուղարը։ Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի ընտրությունները կկայանան 2013 թվականի հոկտեմբերի 25-ին կամ 26-ին։
Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատն օգոստոսի 7-ին անվստահություն էր հայտնել վարչապետի կառավարությանը, որը նշանակվել էր Պետր Նեչասի կառավարության սկանդալային հրաժարականից հետո։ Օգոստոսի 13-ին ընդունվել էր կառավարության հրաժարականը, իսկ օգոստոսի 20-ին պատգամավորները քվեարկել էին իրենց արձակելու և իրենց լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու համար։ Միջին Ուրալում Գուրգանովո գյուղում տրակտորային ավտոտնակի փլուզման հետևանքով հայաստանցի երկու բանվոր է մահացել։ Ինչպես Նովի ռեգիոնին են պատմել, ներկայումս հայտնի է, որ կառույցը տեղակայված է եղել հողակտորիային հատվածում, որը պատկանել է անհատ ձեռներեցի։ Նախնական տվյալներով դեպքը տեղի է ունեցել այն պահին, երբ երկու բանվորներ չշահագործվող ավտոտնակում աղյուսների կույտն են դասավորել։ Հազի սխարել ասեն, յախշի ջասա պաշտիախ։ Խուբ ճալդի։ Երեք ադրբեջանական սոցցանցերում տարածվեց քաղաքական առաջին մուլտիպլիկացիոն ֆիլմը։ Կարճատև մուլտֆիլմը հայտնում է այն մասին, թե ինչպես ներկայանդիմության ղեկավարները գաղտնի ծրագիր են մշակում Բաքվում հուշարձանները տապալելու համար։ Սյուժեի համաձայն ընդդիմությանը հաջողվում է ինչ-որ պահ տապալել հուշարձանները և դրանց փոխարեն իրենք են կանգնում, սակայն հետո ինչ-ինչ պատճառներով պատվանդանների վրա հայտնվում են հոգեբուժարանում։ Իշացնենք, որ նախագահական ընտրություններն Ադրբեջանում անցկացվելու են հոկտեմբերի 9-ին։ Գրեթե անվիճելի թեկնածու է համարվում գործող նախագահ Իլհամ Ալիևը։ Նախորդին Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրաժարվել է հաստատել ընդդիմության ներկայացուցչի Ռուստամ Իբրահիմբեկովի թեկնածությունը։ Ամերիկացիների սիրելի Գուս անունով սպիտակարչը, որն ապրում էր Նյու Յորքի կենտրոնական կենդանաբանական այգում, սատկել է 27 տարեկանում։ Անասնապույշները քնեցրել են կենդանուն, քանի որ վերջինիս մոտ հայտնաբերվել էր վահանագեղձի ուռուցք։ Գուսը ծնվել էր 1985 թվականին Օհայո նահանգում։ Նյու Յորք տեղափոխվել էր ընդամենը 3 տարեկանում։ Գուսի ընկերուհի արջը Իդան սատկել էր 2011 թվականին հյարթի հիվանդության պատճառով։ Դրանից հետո գուսը ձանձրանում էր։ Ըստ մասնագետների, սպիտակարչերի կյանքի միջին տևողությունը անազատ պայմաններում մոտավորապես 20 տարի է։ Վերջում մեկ նորություն էլ տեխնոլոգիական զարգացումներից։ Nokia ընկերությունը հատուկ միջոցառում կանցկացնի նվիրված Windows հիմքով առաջին պլանշետի պաշտոնական անոնսին։ Ամենայն հավանականությամբ պլանշետը կկոչվի Sirius։ Nokia Sirius-ը կունենա 10.1 դյուիմանոց սենսորային էկրան Full HD-ով։ Հաղորդվում է, որ Nokia Sirius-ը մրցակցելու է iPad-ի հետ, որն այս աշնանը ևս կթարմացվի։ Լիանա Մխիթարյան, Մոլորակ։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում այս գիշեր կպահպանվի առանց տեղումների եղանակը։ Օգոստոսի 30-ին հյուսիսային կեսում կդիտվի անպամած եղանակ։ Առավելապես օրվա երկրորդ կեսին շրջանների զգալի մասում սպասվում են անձրևներ։ Տեղ-տեղ հնարավոր է ամպրոպ, հնարավոր է քամի 20-ից 22 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Ըստ նախնական տեղեկությունների, առաջիկա օրերին հյուսիսային կեսում սպասվում են զգալի առատ անձրևներ և օդի ջերմաստիճանի նվազում։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 17-26 աստիճան տաքություն, Դաշիրում սպասվում է գիշերը 16-25 աստիճան տաքություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 19-26 աստիճան տաքություն, Սպիտակում կդիտվի գիշերը 14-20 աստիճան տաքություն, Ստեփանավանում կլինի գիշերը 15-24 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 16-25 աստիճան տաքություն, Երևանում առավոտյան կդիտվի արևային եղանակ, կեսօրից հետո սպասվում է անպամածության ավելացում, էական տեղումներ չեն սպասվում երեկոյան հնարավոր է քամի 12-ից 15 մետր վարկյան արագությամբ, մայրաքաղաքում կդիտվի մինչև 34 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումներից պահպանեք բարձր տրամադրությունը, ցտեսություն։